Հավելյալ սննդի ներմուծմամբ մանկական շիլա պատրաստելու կամ պատրաստին գնելու հարցը դառնում է շատ արդիական։ Մանկական շիլաների ընտրության պատրաստման նրբություններին մեզ կծանոթացնի մանկաբույժ Անահիտ Գրիգորյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչպիսի բաղադրությամբ մանկական շիլայով կերակրել երեխային։ Ինչպես նշեցիք, հավելյալ սննդի ներմուծումը դա երեխայի կյանքում բեկումնային էտապներից մեկն է, որը պետք է մայրիկի եւ երեխայի համատեղ ջանքերով իդեալական հաղթահարել հետագայում ամբողջ կյանքում ճիշտ սննդային սովորույթներ ունենալու նպատակով։ Այդ իսկ պատճառով պետք է առաջնահերթությունը տալ ճիշտ պատրաստված, ճիշտ պարունակությամբ շիլաներին։ Երեխայի 6 ամսեկանը լրանալուն պես պետք է սկսել հավելյալ սնուցումը եւ հավելյալ սնուցումը սկսելուց մեծ կարեւորություն է տրվում սննդի պարունակությանը, կազմին, ինչպես դուք նշեցիք, եւ մեր մանկաբույժների կողմից մշտապես ողջունում ենք մայրիկի կողմից պատրաստված տնային պատրաստման շիլաների օգտագործումը, որոնք որ միանշանակ կլինեն ավելի հագեցած վիտամիններով, միկրոէլեմենտներով, կլինեն ավելի թարմ եւ կլինեն ավելի հարմար օգտագործման համար։ Ինչպես պատրաստել եւ ինչին ուշադրություն պետք է դարձնել։ Շիլաները պատրաստելուց առաջի կարևորագույն հարցը դա շիլայի կոնսիստենցիան է, շիլայի խտությունը, որը որ հավելյալ սնուցումը սկսելուն զուգահեռ պետք է ավելի թույլ, այսինքն կաթին մոտ խտությունից հասցնենք դեպի ավելի պինդ նորմալ սննդի խտությունը։ Երեխան, որը 6 ամիս կերել է միայն կաթ, անմիջապես ունակ չէ յուրացնել, ծամել, կլմանակտը իրագործել պինդ շիլայի, այդ իսկ պատճառով պետք է սկսենք կաթին մոտ խտությունից, այսինքն դեպի ավելի ջրիկ շիլաները։ Բաղադրության առումով նախապատվությունը տրվում է բանջարեղենային շիլաներին, սկիզբը սննդի պետք է լինեն բանջարեղենային շիլաները, այնուհետև աստիճանաբար ավելացվեն հացահատիկները, մսամթերքը եւ վերջում միայն մրգերը, ապահովելու այսպիսի համային մեղմ անցումը, ավելի ճակերտավոր ասված անհամ սննդից դեպի ավելի համեղ քաղցր սնունդը, որը որ մրգերն են։ Այդպիսով կապահովենք երեխային բազմապիսի համային պնակ եւ նա ավելի հեշտ կհարմարվի ներմուծվող նոր սննդատեսակներին։ Այդ որ բանջարեղենը, միրգը կամ հացահատիկը կարելի է համադրել։ Համադրության առումով մրգերի, հացահատիկների այդպիսի հստակ բժշկական կամ կարևոր ցուցումներ չեմ կարող ձեզ տալ, քանի որ դա շատ անհատական է, կախված է առավելապես այսպիսի կապ կա, հա, մայրիկի նախասիրությունները սովորաբար փոխանցում են երեխային, եթե մայրիկը ավելի սիրում է քաղցր տեսակի բանջարեղենները, մրգերը, նա այդպես էլ սովորացնում է իր երեխային, սակայն բժշկական տեսանկյունից չկա որևէ էական տարբերություն, եթե երեխան հաճույքով ուտում է պատրաստված շիլան, նշանակում է դա համեղ է։ Իսկ ինչ պայմաններում պետք է պահել այդ շիլան և քանի օր կարելի է կերակրել երեխային այդ նույն շիլայով։ Որպես կանոն խորհուրդ ենք տալիս երեխային, առավելևս երեխային, որը նոր է սկսել ստանալ հավելյալ սնունդ, կերակրել թարմ պատրաստված շիլաներ եւ չպահպանել առհասարակ։ Եթե հնարավորություն, այսինքն անհրաժեշտություն կա շիլան պահպանելու, ապա դա պետք է լինի առավելագույնը 1 օր եւ համապատասխան ջերմային պայմաններում։ Եվ ո՞րն են այդ ջերմային պայմանները։ Եթե խոսքը բանջարեղենի մրգերի մասին է, ապա դա կարող է լինել սենյակային ջերմաստիճանը, սակայն մսամթերք պարունակող եւ արդեն հացահատիկներ պարունակող կամ կատնամթերքով հարստացված, եթե դա կարակն է, թթվասերը, կատնաշորը հարստացված արդեն շիլաները միանշանակ սառնարանային պայմաններում, սակայն նույնիսկ եմ ասում, որ մշտապես ողջունում ենք թարմ պատրաստված շիլաները, տվյալ օրվա պատրաստված, անմիջապես երեխայի մատուցումից առաջ պատրաստված շիլաները։ Եվ ինչպես լրացնել քաղցրի եւ աղի պարունակությունը շիլայում։ Հենց աղ ավելացնել եւ շաքարավազ ավելացնել։ Տեսեք, այս նուրբ հարցը, որը որ միշտ մայրիկները պնդում են, որ գիտեք, համեղ չէ, դա համեղ չէ մեծահասակի համար։ Երեխան, որը նոր է սկսում ծանոթանալ համերին, ձեր ծանոթ չէ քաղցրին, աղին եւ չկա ոչ մի անհրաժեշտություն դարձնել այդ սննդատեսակները ավելի համեղ, որովհետեւ բանջարեղենը պարունակում է տարբեր տեսակի աղեր, հանքային նյութեր, որոնք որ հենց աղի համն են հաղորդում, իսկ մրգերը պարունակում են ֆրուկտոզա, տարբեր տեսակի քաղցրացուցիչ, բնական քաղցրացուցիչներ եւ իրենք
իրենցով արդեն քաղցրեն։ Կարելի է զուգորդել հացահատիկների հետ, այսինքն թե հացահատիկը մատուցենք բանջարեղենով որոշակի հարաբերական աղի, շիլա կստանանք, եթե մատուցենք մրգով հարաբերական քաղցր շիլա, սակայն լրացուցիչ հարստացնելու կարիք մենք չունենք, ոչ աղով, ոչ շաքարով, ավելին ասեմ, վտանգը ավելի մեծ է եւ միջև 1 տարեկան որոշ երկրների ցուցահանձնարարականներով միջև 2 տարեկան առհասարակ երեխայի սննդից ռացիոնից բացառում ենք աղի եւ շաքարի կիրառումը։ Կարելի է խորուրդ տալ ուղակի մայրիկներին չփորձել այդ շիլաները եւ ուղակի կերակրել։ Դուք իրավացիք, որովհետեւ միանշանակ երեխան հաստատում ես, շատ անհամ շիլա ես պատրաստել եւ երեխային հաստատ դուր չի գա։ Պետք չէ փորձել, ուղակի կերակրել երեխան։ Եթե մնի զարմանաս քեզ, երեխան մեծ հաճույքով ուտում է անհամ շիլան։ Նաեւ խոսենք պատրաստի շիլաների մասին, հա, ինչին ենք տալիս նախապատվությունը։ Ինձ համար մի փոքր դժվար է մեկնաբանել պատրաստի շիլաները, քանի որ իրենք առհասարակ ես ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, չենք ողջունում որևէ պատրաստի սննդատեսակի գիրառումը, միանշանակ այս առողջ մթերքները ավելի նախընտրելի են, սակայն եթե կա անհրաժեշտություն կիրառելու պատրաստի շիլաներ, միանշանակ ուշադրություն ենք դարձնում կազմին, նույնը ինչպես նշեցի շաքարի պարունակությանը, նա պետք է չպարունակի շաքար շիլան, եւ խորհուրդ չենք տալիս որևէ կաթնային հավելումով շիլաները, որովհետեւ դա սովորաբար լինում է, ոչ թե սովորաբար, այլ մշտապես կովի կաթի հիմքով կաթնային հավելում է շիլաներին, իսկ երեխան, որը կերել է կրծքի կաթ կամ կաթնախառնուր, դրանք ադապտացված են, եւ եթե ունենք անտանելիություն կովի կաթի սպիտակուցի նկատմամբ որևէ այլ խնդիր, այդ շիլաները կառաջացնեն խնդիր երեխայի մարսողական համակարգում, շատ ավելի նախընտրելի է առանց կաթնային հարստացման շիլաները, որոնք չեն պարունակի շաքար, երևի թե մինիմալ պահանջները սրանք են։ Մինիմալ պահանջներ, այո, որովհետև երբեմն իրականում հարկավոր է լինում գնել պատրաստի շիլա ճանապարհորդելիս, օրինակ, միանշանակ, երբ ունես այդ հնարավորությունը պատրաստելու։ Այո, սակայն պետք է անդրադառնամ 1-2 խոսքով, տեսա այստեղ ներկայացված շիլան, որը զերծ էր գլուտենից, հա, պետք է նշեմ, որ սա որոշակի մոդայիկ տենդենց է հետևել գլուտենից զուրկ սննդատեսակների, սակայն պետք է հասկանաք, որ դա բուժական դիետա է, այսպես կոչված, գլուտենը դա բնական նյութ է, որը պարունակվում է բոլոր տեսակի հացահատիկներում, եւ եթե մենք մատուցում ենք բնական պատրաստված հացահատիկային շիլա, դա նույնպես պարունակում է գլուտեն, այսինքն եթե երեխան արդեն կերել, յուրացրել է որևէ հացահատիկային շիլա, ոչ մի իմաստ չկա, խանութից ձեռք բերել էր հատուկ գլուտենից զերծ շիլաներ, պետք չէ խուսափել, այո, պետք չէ, դա բնական նյութ է, դա միայն ցուցված է այն դեպքում, երբ երեխան ունի անտանելիություն գլուտենի, դա հիվանդություն է եւ ունի բուժում դիետայով, մնացած բոլոր դեպքերում ժեշտություն չկա հետևել գլուտենից զուրկ սննդատեսակներ ձեռք բերելուն։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Չի կարելի մինչև 1 տարեկան երեխաներին մեղր տալ, քանի որ բոտուլիզմով վարակվելու վտանգ կա, ինչպես նաև հետագայում ատամների ծկթումից հետո կարիեսի վտանգ։ Մեծ է նաև ալերգիայի հավանականությունը։ Եվ հիշեք, որ առաջին առողջությունն է, կհանդիպենք։